Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ նախատեսող եւ պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն նախատեսող օրենքների նախագծերի նպատակը մետաղական հանքավայրը շահագործող կազմակերպությունների կողմից վճարվող ռոյալթի համակարգը ավելի արդար, արդյունավետ և մետաղների միջազգային գներին առավել արձագանքող դարձնելն է։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ 2020 թվականի աշնանից սկսած մետաղների միջազգային շուկաներում գները անշեղորեն աճման միտում են դրսևորում և այս պարագայում գնահատվում է, որ ռոյալթիի գործող համակարգը ըստ էության հնարավորություն չի տալիս ոլորտում ձևավորվող նոր արժեքը արդարաբար բաշխել կառավարության և տվյալ ոլորտը ներկայացնող տնտեսավարող սուբյեկտների միջև, այն իմաստով, որ եղած համակարգի պայմաններում գների բարձրացման հիմնական շահառուն համարվում է ոլորտը ներկայացնող կազմակերպությունների խումբը։ Այս խնդիրը արագ և իրավիճակային ձևով լուծելու համար 2021 թվականի սեպտեմբերից ներդրվեց խտահանքի և մոլիբդենի արտահանման համար նախատեսված պետական տուրքի համակարգը, հիմքում ունենալով արտահանման ծավալները և յուրաքանչյուր տոննայի համար նախատեսված պետական տուրքի սահմանված դրույքաչափերը։ Այս լուծումը ըստ էության տվեց ցանկալի արդյունք այն իմաստով, որ 2021 թվականի վերջին 4 ամիսների ընթացքում հավաքագրվեց շուրջ 24.6 միլիարդ դրամ պետական տուրք, իսկ այս տարվա հունվարից մինչև օրս հավաքագրվել է ևս 29 միլիարդ դրամ պետական տուրք։ Գնահատվում է, որ սա ըստ էության այն գումարն է, որը բարձր գների պայմաններում կառավարությունը ակնկալում էր ստանալ որպես լրացուցիչ հարկային եկամուտ։ Այդուհանդերձ պետական տուրքի ներդրված համակարգը չի կարող բնութագրվել որպես երկարաժամկետ, ինչու, որովհետև այն որևէ կերպ կախված չէ կազմակերպությունների ֆինանսատնտեսական գործունեության արդյունքներից և ըստ էության հաշվի չի առնում և մետաղների գները և ոլորտի կազմակերպությունների կողմից կատարվող ծախսերը, հետևաբար նաև կազմակերպությունների շահութաբերությունը։ Այս պարագայում խնդիրը կայանում է նրանում, որ մետաղների գների անկման դեպքում կառավարությունը պետք է դիմեր ազգային ժողովին և հանդես գար առաջարկությամբ վերանայել այդ դրույքաչափերը նվազեցնելու առումով, իսկ մետաղների գների շատ ավելի բարձրացման պայմաններում պետական տուրքի համակարգը կրկին կարող էր դադարել լուծել իր առջև դրված խնդիրը։ Ի տարբերություն սրա, առաջարկվող համակարգը, որը ենթադրում է ռոյալթի շահութաբերությունից կախված բաղադրիչի ամրապնդում այն իմաստով, որ առաջարկվում է շահութաբերությունից կախված երկրորդ բաղադրիչի ներմուծում, ըստ էության ավելի երկար ժամկետի համար նախատեսված լուծում է և դրանով իսկ ավելի կայուն և կանխատեսելի հարկային միջավայր կարող է ապահովել ոլորտում ներդրումներ կատարած, կատարելու մտադրություն ունեցող և առհասարակ ոլորտում գործող տնտեսավարող սուբյեկտների համար։ Ի տարբերություն ռոյալթի շահութաբերությունից կախված գործող բաղադրիչի, այդուհանդերձ երկրորդ բաղադրիչը ունի մի փոքր այլ տրամաբանություն այն իմաստով, որ առաջարկվում է լրացուցիչ հարկերով ծանրաբեռնել շահույթի այն մասը, որը ըստ էության ամբողջությամբ տնօրինվելու է համապատասխան կազմակերպությունների կողմից։ Տնօրինվել ասելով, ի նկատի ունեմ, նվազեցված է այն պարտադիր վճարների և հարկերի չափով, որոնք ընկերությունները պարտավոր են արդեն իսկ վճարել պետական բյուջե։ Այս տրամաբանության շրջանակներում առաջարկվում է, որպեսզի ռոյալթի շահութաբերությունից կախված երկրորդ բաղադրիչի հարկման բազայից նվազեցվեն ռոյալթի առաջին բաղադրիչը, որ ինչպես գիտեք իրացման շրջանառության հիման վրա է հաշվարկվում, երկրորդ գործող բաղադրիչը, որը շահույթի պայմանական ասված 12.5%-ի չափով է հաշվարկում և բացի այդ նաև հնարավորություն է տրվում ըստ նախագծի որոշակի կանոններով նվազեցնել նաև ֆինանսական գործունեության կապված ծախսերը, այսինքն ներգրաված փոխառու միջոցների սպասարկման համար վճարվող
տոկոսները։ Եթե թույլ կտաք, եւս մեկ րոպե փորձեմ ամփոփել։ Շատ կարևոր դրվագ է առաջարկվող նախագծում այն, որ առաջարկում է ստատուս քվոն պահպանել այն պայմաններում, երբ որ շահութաբերությունը չի գերազանցում 10%-ը, որովհետև այս երկրորդ բաղադրիչը ըստեղության սկսում է կիրառվել, երբ որ շահութաբերությունը գերազանցում է 10%-ը։ Սա շատ կարևոր դրվագ է այն իմաստով, որ եթե հանկարծ մետաղների գները վերադառնան մի փոքր ավելի ցածր մակարդակի, կստացվի այնպես, որ մենք որևէ բեր չենք ավելացնում ոլորտում գործող տնտեսավոր սուբյեկտների համար, այսինքն ներդրվող նոր բաղադրիչը ըստեղության կիրառելի չէ։ Նախագիծը երկար քննարկումների ճանապարհ է անցել, այդ թվում ոլորտը ներկայացնող տնտեսավորող սուբյեկտների հետ մի քանի աշխատանքային և բազմաշերտ քննարկումների առիթ ունեցել ենք։ Նաև նախագիծը փորձաքննության է ենթարկվել միջազգային կառույցների, իդեմս Աժյութի միջազգային հիմնադրամի փորձագիտական խմբի կողմից, և վստահաբար կարող ենք ասել, որ այն հավասարակշռված է այն իմաստով, որ մի կողմից պետությանը հնարավորություն կընձեռի ավելի մեծ և համարժեք հարկային եկամուտներ գեներացնել ոլորտում գործող տնտեսավորող սուբյեկտների գործունեությունից, և մյուս կողմից դրանով իսկ որևէ կերպ չի խոչընդոտի ոլորտում գործող տնտեսավորող սուբյեկտների արտադրատնտեսական գործունեության շարունակականությանն ու ոլորտի ներդրումային գրավչությանը։ Շնորհակալ եմ։